Ողջույն անդրադարձի հյուրը այսօր նորից Լևոն Շիրինյանն է, բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Պարոն Շիրինյան, այսօր ուզում եմ, որ զրուցենք բացառապես Արտակին քաղաքական թեմաներից, քանի որ այն սահուն քայլերով աշխարհաքաղաքականությունը եկել է, մտել է Հայաստանի կյանք։ Հիմա անկախներից թե նախկին վարչապետ Վազգեն Մանուկյանը իրեն որտեղ է դիրքավորել, բայց ինքը այսպիսի տեսակետ է հայտնել, որ երկու խնդիր է դրված այդ պատերազմում հայկական հողի վրա. արևմուտքի որոշ շրջանակներ մեծ պայքար են սկսել Ռուսաստանի դեմ, ինչն իր պատճառն ունի, խնդիր է դրված խզել Հայաստանի հետ համագործակցությունը, երկրորդը արևմուտքի այդ շրջանակների համար ընդունելի չեն այն պետությունները, որոնց մեջ միասնականություն կա ազգային արժեքների շուրջ։ Ինչ կարող եք ասել իրապարակայով հետ? Կարող եմ ասել հետևյալը, որ արևմուտքը, եթե Ռուսաստանի հետ հարց ունի, արդեն մոտ 12 թվից, ավելի շատ Ռուսաստանն արևմուտքի հետ հարց ունի, եթե թիվը կարող է սխալվել մի հատ, Պուտինի հայտնի Վալդայան ճառը կա, որտեղ հայտարարեց, որ Ռուսաստանը զենքով, զորքով, հրթիռներով աշխարհակարգի այն ընտանիքը վերադառնում, որտեղ իրեն ինքը գնացել էր ԽՍՀՄ-ի փլուզումով։ Այսինքն Վազգես Մանուկյանի ասածը աբսուրդ է և անիմաստ։ Եվ հակագիտական, հակապատմական, ես թիվն ասում եմ, Վալդայան ճառը Պուտինի, երբ պրետենզիա ներկայացրեց աշխարհով վերադարձի համար։ Հիմա ես մեր երկրորդը, ոչ մի տվյալ չկա, որ արևմուտքը նպատակ է դրել Հայաստանին որևէ մեկից պոկել, ու ինչու, որտեղ Հայաստանը ոչ մեկին կպած չի, ոչ մեկին։ Հայաստանը պայմանագրային պարտավորություններ ունի ՀԱՊԿ-ի հետ, տնտեսական համագործակցության մեջ է, բայց արևմուտքը դուք հիշում եք, որ նույնիսկ Եվրոպայի այն Եվրոմիություն մտնել չմտնելու հարցից հետո առանձնապես դիրքորոշում ցույց չտվեց։ Եվ վերաբերմունքը մնաց, չնայած կարող էին պատժեին խաբելու համար, բայց ըմբռնումով մոտեցան, որտեղ արևմուտքը ի տարբերություն Վազգեն Մանուկյանի Բեռլինի կոնգրեսից սկսած փայլուն գիտի Հայաստանի պրոբլեմները և քաղաքակրթական դա վերաբերմունք է աշխարհակ։ Այսինքն հասկանում եմ, որ մենք բարդ աշխարհակաղաքական։ Այո, որովհետև մենք այդ բլոգի մեջ լինում ենք, եւ այլն ամեն ինչ։ Այո, եւ մեր անվտանգության հարցն է, ինքն էլ հավանաբար կարող եմ ենթադրել, ինքը մտածում է, որ դժվար կարողանա կամ ուզենա Թուրքիայի հետ մտնել արճակադման մեջ Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանության համար, այստեղ գնաց, այս կոմպրոմիսային լուծում է, և հիմա դուք տեսնում եք, որ այդուհանդերձ մինչև հիմա ըստ էության Հայաստանին օգնողը ֆինանսական և այլն Եվրոպան է և Ամերիկան է։ Չմոռանանք փաստը, որի մասին մենք ժամանակին իրար հետ խոսել ենք, կոնգրեսի միաձայն քվեարկությունը ցեղասպանության, ուրեմն այդ պարագայով, ճանաչման պարագայով, սա ինձ թույլ է տալիս ասելու, որ Վազգեն Մանուկյանը ուրիշի ազդեցության գործակալ է, այդ մեկ միանշանք ազդեցության գործակալ, ես չեմ ասում, այդ մնացած ինքը կարող ենք ասել։ Երկրորդը, որ նա գողապետության վերնախավի հետ է, երբ ակնհայտ ցուցադրեց, երբ սեփական ժողովրդի գրեթե 100%-անոց Սերժին մերժելու պարագայով գնաց և իր չունեցած հեղինակությամբ երաշխիք տվեց, որ նա վերադառնա։ Իմ ասածի մեջ տեսեք ոչ մի չարություն չկա, որովհետև եղել է, այնպես որ աբսուրդ է դա։ Եվ հիմա ուրիշ բան կա, Ծառուկյան Գագիկի բարակայից հետո նկատել է մի բան, այս մի մարդկանց խումբ, այսպես ասեմ, գողապետության, չեմ ուզում վիրավորեմ, բայց պետք ասեմ, թերմածք, անցյալի հուշով ապրող, ասենք անցյալի 10 նախագահ, պարոն նախագահ, 20-ատ վարչապետ կա, պարոն 40-ատ շոֆեր կա, պարոն էս, սրանք ներքսում չունենալով որևէ աջակցություն և դուրս շպրտված լինելով Հայաստանի քաղաքական կյանքից, երկու տարի ընթացքում չկարողանալու հաղթահարել մարգինալության պարագան, հիմա հրահրում են օտար պետության, որն է Ռուսաստան, ներքին գործերի միջամտության, սրանք Հայաստանի անդեմ ինտերվենցիա են
հրահրում, ուրիշ կերպ ոչ մի կերպ բացատրելը չի։ Այսինքն տղա բերելը դիզվոն է։ Տղա բերելը խուճան կռիվն է, որին սովոր է, այն մանվել, մուվելը, ասենք որ չէ, գողականը բանը, թող մախինը վեր բանը, մեհերը բացատրում է, որ գողը գողական է նշանակում, գողականն էլ արժանապատի բան է։ Տղա բերելը այս շրջանակի մեջ է, բայց այս չափի հայաստանյան գործիչը ըստ էության ինտերվենցիա է։ Ռուսաստանին հրահրում են Հայաստանի դեմ, իբրև թե Հայաստանը չգիտեմ ինչ է անում, ինչ չի անում եւ այլն, ուրիշ գնահատական տալ հնարավոր չի։ Իսկ մեր ժողովրդին ուզում եմ ասել, որ այդ աշխարհակահական այդպիսի կատաստրոֆի տեղաշարժ չի եղել եւ Հայաստանի իշխանությունն էլ, ինչքան ով ու սիրի չսիրի, ուրեմն վարում է բալանսի կարգավորման քաղաքական ճյուղը, բխում է բացառապես Հայաստանի շահերից։ Այսինքն, այո, մենք Ռուսաստանի հետ հարց ունենք, Ռուսաստանի հետ հայտարարված ենք 10-20 տարի ռազմավարական դաշինք, որը բովանդակություն չունի, իսկ մենք հստակ հայտ ենք, այո, մենք այս համագործակցության մեջ ենք, բայց մենք գնում ենք պարտնյորության։ Դրա վերջին ապացույցը եղել է Շուշիում վարչապետի մայիսին ելույթի ժամանակ, երբ հայտարարեց, որ Հայաստանի հետ, Ռուսաստանի հետ Հայաստանի ռազմավարական գործընկերությունը, չասեց ստրատեգիան, որտեղ այդ գիգանտի հետ, որ ունի հայ ժողովրդին մատի վրա խաղացնելու, շահերը ծախելու, ուրեմն հանգամանք եւ պատմական ավանդույթ, ստրատեգիան դաշնակից ասելը շատ է։ Մանավանդ նա հավանաբար Բելարուսի հետ, իրեն հարազատ ժողովրդի հետ ռազմավարական իրեն դաշնակից չի դիտում, ասելով դա։ Ամեսը վարչապետը տա ասել է, իսկ պաշտպանության նախարարը հրաշալի հայտարարություն արեց, որ մենք ենթատեքստ ունենք Ռուսաստան-Հայաստան փոխհարաբերությունները եւ այսպես։ Ես կարող եմ ընդհանրացնել հետեւյալով, որ սրանք արդեն այս ծերունդը անհայտ ծագումով շարժում կազմակերպած, եթե իրենք են արել, դուրս է թռել ընդհանրապես քաղաքական օրբիտայից, իսկ Հայաստանի քաղաքական կյանքում տեղ չունի։ Ինչու եմ ասում, որովհետեւ սրանց նույնիսկ Ռուսաստանից չեն արձագանքում, օգտագործում են, բայց չեն արձագանքում, որովհետև Հայաստան ունի իշխանություն, Հայաստան ունի ժողովուրդ եւ Հայաստան ունի, ինչպես հասկանում են, նաեւ շահեր եւ ժողովուրդ, որ քվեարկել է, իրեն չի քվեարկել։ Հզնակ ոնց ես կա Նավալնու հարցազրույցը հանրայինով շատ ռեզոնանսային էր եւ սա դիտարկվեց իբրև Երևանի դեմարշ Ռուսաստանի Կրեմլի դեմ, նաև ատոմակայանի այդ վարկա մեր հայկական փողերով սպասարկելու քայլը, բայց մյուս կողմից հենց դրա հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինին շնորհավորեց, ասելով «մեջբերում եմ»։ Շնորհավորեց համառուսական քվեարկությունը հաջող անցկացնելու կապակցությամբ եւ «մեջբերում եմ»։ Այս իրադարձությունը իհարկե սկզբունքային նշանակություն ուներ Ռուսաստանի պետականության հետագա ամրապնդման համար։ Վստահ եմ, որ երկրի հիմնական օրենքի մեջ կատարվող փոփոխությունները կապվում են առաջընթացի հետ եւ այլն։ Փաստորեն, մի կողմից այսպես մենք դեմարշներ ենք անում, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը փաստորեն բռնապետությունն է ողջունում։ Որոնք տեսեք ինչ կա։ Հիմա իրենք բռնապետություն են, թե դեմոկրատիա են։ Հա։ Ընդ առանձնապես ինձ հետաքրքրի չի, որտեղ Ռուսաստանը դեմոկրատական չի լինում։ Այսինքն, այս աբսուրդ հարց է, դա թող կնեն ամերիկացիները, գերմանացիները, իրենք էլ հագում ունեն, էլի։ Եվ Ռուսաստանը հերթական ցար ծնեց։ Ցար է, այսինքն ի՞նչ է նշանակում զրոյացնել։ Հիմա այս թողենք մի բան։ Մեր երկիրը Ռուսաստանի հետ ունի շահերի, ուրեմն, եւ համատեղում և հակադրություններ ունի, և պատմական հարցեր ունենք, որովհետև Ռուսաստանը Թուրքիայի հետ միասին ցեղասկանության կազմակերպիչ երկիր է, Գերմանիան չէ, որովհետև Գերմանիան Թուրքիային է օժանդակել, մեջք եղել, թիկունք եղել, ասել է չվախես, բայց ինքը չի։ Ռուսաստանը ինքն է, երկուսը իրար հետ և այդ հակասության վրա է։ Հիմա ինչ եմ ուզում ասել, և ուրիշ հարցեր կան, այսինքն մենք ենքան բազմատի հարցեր ունենք, եւ Հայաստանի այսօրվա անգլավային վիճակը, Նախիջևանի օտարումը, Արցախի այդ վիճակը, նաեւ մենք բնականաբար չենք կարող Ռուսաստանի հետ, ոչ միայն չենք կարող, այլ չպիտի, որտեղ հարցեր ունենք, պիտի լուծենք։ Հիմա եւ ունենք
ռազմավարական համագործակցության, գործակցության այսպիսի ինչ որ ունենք։ Դրա համար սա նորմալ է։ Նիկոլի վարչապետի այդ ողջունելը շատ չափազանց նորմալ է, բայց ուրիշ հարց կա։ Որը Ռուսաստանից դուր չի գալիս։ Իրանք մեզ չողջունեցին։ Չէ, հիմա տեսեք ինչն է, սա հայկական կողմն է, քանի որ մենք էլ մեր կողքին կա Թուրքիա, եւ մենք այն ժողովուրդն ենք, որ միջուկային զենքով չենք կարող ոչնչացնենք հակառակորդին, ուրեմն այս հարցը գա, իրենք կարող են, չէ՞, Պուտինն ասում է, որ կարող ենք աշխարհը միջուկային պատերազմի եզրին կանգնեցնենք, նույնիսկ իբրև թե հիմա կոնցեպցիա են ընդունել, իբրև թե եթե այդ կոնցեպցիան չլներ, չպետք է անեին։ Աբսուրդ խոսածին է, բայց մտահոգությունը պարզ է։ Հիմա երկրորդ մասը կա։ Մենք անկախությունից հետո, որ ես կարող եմ ասել, մի շոր չափով չէ, այս հեղափոխության մասնակից եմ։ Ակնհայտորեն իմ աչքի առաջ Հայաստանը վարում է պետական ինքնիշխանության բարձրացման քաղաքականություն եւ երկրի օլիգարխատի ոչնչացման քաղաքականություն, որը խիստ անհրաժեշտ է, որը խիստ մեզ պետք է, եւ սուվերենիտետը պետք է բարձրանա, ինչը որ այն ղոլամները, այդ Վազգեն Մանուկյաններ, Քոչարյաններ, Սերժեր դրել էին Ռուսաստանի տակ։ Հիմա ի՞նչն է։ Այսա դուր չի գալիս Ռուսաստանին, որովհետեւ Բելարուսի զուգահեռը տեսեք, Ուկրաինայի ավերվել եւ այլն, էլի Բելարուս ապկաբես։ Նա դաշնակի չի սիրում։ Նա սիրում է հպատակ։ Եվ հայտնի է, որ ասեն չասեն, պարբերաբար իրենք կրկնում են Ալեքսանդր III-ի խոսքը, որ Ռուսաստանը չունի դաշնակիցներ, Ռուսաստանի դաշնակիցներն են բանակը եւ նավատորմը։ Հիմա միջուկային զենքը, ասում է չունեն։ Հիմա այս հայությունը, որ 800 տարի է մի հատվածը ոռնում ու երթվում է, նրանց համար դա տարօրինակ է։ Դրա համար ուզում եմ ասել, խեղդներ գլուխները թավակեք, բայց մեզ աջակցություն է պետք շատ-շատ բաներում, դժգոհ լինենք նոր իշխանությունից, ինչից, բայց գլխավոր գիծը հայտնի է։ Ռուսաստանից մենք հեռանում ենք, ոչ թե հեռանում ենք որպես դաշնակից, այլ մենք անկախության աշճանը բարձրացնում ենք, եւ սա իրենք չեն ընդունում։ Հերերն էլ անիծած կընդունեն, թե չէ, այստեղից է, որ արտաքնապես ընդունում են։ Ներքին շարժեր է լինում, 5-րդ շարասյուն, ինչ որ բան էր, անընդհատ Նավալնու պարակա, թե չէ, դա ի՞նչ կա, Նավալնի եւ այլն։ Շնորհակալ եմ, պարոն Շիրինյան, ինչպես որ Պուտինը եկավ Հայաստան, ինչպես իրեն ընդունեցին, այսինքն Նիկոլ Փաշինյանը չդիմավորեց, բայց գնաց օթանավական զվարթնոց ճանապարհը, այստեղ մի տեսակ խառնաշփոթություն, ոչ մի խառնաշփոթություն չկա, հստակ է, ու այդ Հայաստանը ասեցի, ուրեմն վարում է ակնհայտորեն գործընկերության քաղաքականություն, հավասարեցնում է, տեսեք դուք էլ առանձնապես չեք ընդունում, որտեղ ուզում եք բան որ ունեք։ Նա եկել է, ուղարկվել է պետական պաշտոնյան, նրան ուղեկցել, նա չի եկել ցարը մեր համար։ Ինչու են գնում, ինչու են հետևից ավտոշարասան դիմացից, Վլադիմիր Պուտինի ավտոշարասան հետևից, հետո Նիկոլ Փաշինյանը գնաց Զվարթնոց ճանապարհ։ Հետո պետական պրոտոկոլը իրենց հարցրեց, դրա մեջ նայեցեք, այս հարցերի մեջ կարծում բան որ ունելու կարիք չկա։ Չէ, որտեղ չդիմավորելու մեջ դուք տեսնում եք ինքնիշխանության։ Չէ, հա, չդիմավորելու մեջ տեսնում եք։ Բայց ճանապարհելու մեջ չէ։ Նա հյուրընկալվել է, դիմավորել ենք, մենք մեր խոսքը ասել ենք, որպես գործընկեր, մնացածը հյուր է, մեր ժողովուրդն էլ հայտնի է հյուրասիրությամբ, եւ նայեցեք ուրիշի հետ էլ դժվար, բայց ընդհանրապես պրոտոկոլի մեջ է, այդ ընդունելը հավասարության ձգտում ուրիշ է։ Ամենս որ այս քաղաքականությունը նորմալ է, եւ ինչ ասեմ, հիմա Նավալնու հարցով։ Ես կարող եմ ասել, որ այդ ժողովրդին, չասեմ, հա, Ռուսաստանի ավանդույթի մեջ չկա իրենց հակառակորդին, իրենց մեջ հավասար ընդունելու ավանդույթ, մանավանդ ցարին նոր են ցար ընդրում։ Ընդրովի ցար է, մեկը նշանակովի է, ժառանգական։ Ամենս որ զարմանալ պետք չէ, եւ շատ էլ արդարանալ պետք չէ, ես ընդհանրապես արդարանալ չեմ հասկանում։ Պաշտոնական պատասխան պիտի դրվի եւ վերջ։ Պիտի նաեւ եթերը օտար պետության այդ դիրույթից ազատել համապատասխանցելով, բայց այսպեսի բան միջազգային օրենսդրությամբ։ Մենք Ռուսաստանի հետ պիտի աշխատենք
միջազգային օրենսդրության ենթատեքստում որպես ռազմավարական գործընկերներ։ Եվ սա պիտի լինի։ Ես հիմա ձեր միջոցով հայաստանն եմ ասում, նաև իշխանությանը։ Հայաստանը պարտավոր է ամեն ուրեմն տարվա համար սահմանել Ռուսաստանից կախումը 10%-ով իջեցնելու։ Հասկանում եք ոնց է։ Կախումը պիտի իջեցվի։ Դա նշանակում է Լարսը բավարար չի, բանը Լարսը նավային է պետք, երկաթուղին պիտի վերականգնեն, իրենք են ավերել եւ այլն։ Դրանց մասին շատ են խոսել։ Այնպես որ մենք գնում ենք մեր պետական անկախության ամրապնդման ճանապարհով, իսկ Ռուսաստանը մեր ոտերից կախել է 5-րդ Շարասյան կշռաքարը, թթվի քարը, թթվի քարը կախել է։ Ես հրանք, բայց կարծում եմ, որ այն ռեսուրսը, որ կա ժողովրդի քվեի իմաստով եւ որ տա համաշխարհային քաղաքացիական ընտանիքը մեզ վերադարձրել, սրան նկատմամբ նոր ուժը վարչապետը սրբությամբ պիտի պահպանվի։ Ինչու? Որովհետեւ մեր ուժը տվյալ պարագայում դրա մեջ է, որպեսզի նա մեզ հետ գա այդ գործը, նա կարիք ունի մեզ։ Եթե այն որ ոռնում են, թե Ռուսաստանը հանկարծ կգնա, ես ասեմ ձեզ, եթե ուզի գնալու է, ուզում է քաշ, գնացեք տակները պարկեք ուղիղ մեջքի վրա, եթե ուզեց գնալու է, պատմական այդպես է եղել, ձեր ոռնոցը ոչ մի նշանակություն չունի, եթե չի գնում, մենք խիստ անհրաժեշտ ենք, բայց չի ուզում գինը վճարի, սովոր է էլի քիչ վճարելով անել։ Հիմա ինչն է մեր հեռանկարը, ոնց է կարող է լինել։ Ես առաջարկում եմ Նիկոլ Փաշինյանին եւ պատասխանատուներին սոցիալական քաղաքականությունը հստակեցնել դեպի ժողովուրդը, օրենսդրությունը ժողովրդի բարերության եւ նրա սոցիալական աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցով ավելի թեքվել դեպի ժողովուրդ որպես սոցիալական պետություն, իսկ օլիգարխիան պետք է ոչնչանա։ Մի բան կա, ակնհայտ է, չէ՞, տեսեք ինչ է լինում Հայաստանի բոլոր քրեական պատասխանատվության ենթակա օլիգարխները փախչում են ուր։ Ռուսաստան։ Ուրեմն իրենց հայրենիքը եւ իրենց մայրենի լեզու ռուսյան է փախչողների։ Սա պետական դավաճանություն է։ Իհարկե Հայաստանը չի կարող կամ չի ուզում այդ կամ բարդացնել, բայց այդպես է։ Դրա համար ի՞նչն է հարցը։ Պիտի մենք իշխանությունը պահանջի Ռուսաստանից, որ մեր գողերին մեզ տվեք։ Եվ դուք եկեք, բայց տեսեք, լավ ենք տատում, թե վատ։ Նե պահանջում են, առայժմը չեն կարող, մենք այս դուրսը պետք է շարունակենք, մեկ է, մի օր էլ իրենցից մեկը կփախնի, մենք պետք է չտանք։ Ադեկ այս հարցերը պետք է համարժեք լինեն։ Օլիգարխատը պետք է ոչնչանա, բայց ես անուշ ջան, ինձ շվան եմ ուզում ասել։ Ինձ համար հիմա հարց է, թե ինչու են այս բանով, էլի, այս սեփականատերերի, այս խայտաբեղներ խառանբող առաջացել Հայաստանում, հիմնականում քրեականի հետ լավ հարաբերություն ունեցող։ Ես թվում է դրանք ռուսական դաղդի ծառայությունից են եղել կամ այդ գործակցության մեջ են եղել։ Ես ստացում եմ, որ ոչ միայն մենք Քոչարյանի Սերժի գողացած սեփականությունը չունենք, այլ մեր ազգային սեփականությունն էլ, որը կա որպես մեր գործարար ըստ էության, իրենք իրենց վստահելի մարդկանց են տվել։ Սա ավելի է բարդացնում մեր վիճակը, բայց գիտակցում եմ վճռականությունը պետություն ստեղծելու։ Ելակետն էլ հստակ է։ Հստակ քաղաքականություն վարեց ժողովրդի շահերի պաշտպանության։ Նորից Սպիրկով մեկ կկանգնենք թիկուն վարչապետին եւ գործը կգնա առաջ։ Նաեւ ժողովրդավարության նիշը չկորցնել։ Գիտեք, չէ՞, ամերիկացիները այս տխմալների համար ինչ լավ հայտարարություն արեցին։ Ամերիկացիներն արեցին, որ ժողովրդավարության Հայաստանում սպառնալիք չկա, հակառակը Հայաստանը գնում է հստակ ժողովրդավարության ամրապնդման ճանապարհով։ Սա արևմտյան արժեք չի, ոչ էլ Սորոս է։ Մենք դարերի ընթացքում ժողովրդավարական նիշ ենք զբաղեցրել, ձեզ պատմական փաստ ասեմ, որ չլինի, որ ես ինձ բան եմ անարում։ Տեսեք հարց ինչին է։ Մանանդյանը գրում է մեր պատմաբաններից ամենափայլուն, ամենատաղանդավոր հավանաբար, ասում է, որ հնում հույների եւ հռոմեացիների հետ Հայաստանում իրականացվում էր ռազմական դեմոկրատիա, ռազմական դեմոկրատիա, ոչ թե դիկտատուրա, այլ ռազմական դեմոկրատիան, ինչ որ ես ասում եմ օրդոլիբերալ տեսություն, սրա բաղադրիչն է։ Եթե Մանանդյանի նման հեղինակությունն ասում է Հայաստանում իրականացվում էր, դա այն Արտաշեսի եւ այլ շրջաններն ռազմական դեմոկրատիա, ուրեմն ազատության եւ ժողովրդավարության
այդ մարմանջը իղձը հայ ժողովրդի մեջ նստած է այն գլխից առաջագործությունից սկսած։ Դրա համար ես շնորհակալություն կարող եմ ասել Արևմուտքին, որ եթե իրենք քաղաքական նպատակ ունեն, ինձ համար շատ հետաքրքիր չի, որ իրենք արժևորում են մեր ժողովրդի իսկական գենետիկական եւ արքեդիպային արժեհամակարգը։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով, ես վստահ եմ։ Ռուսներներ հաշտվելու են դրա հետ, մանավանդ դրանց թերմած կստեղ, հայ թերմածքի մասին է խոսքը։ Պարոն Սիրինյան, ամբողջ աշխարհում Black Lives Matter շարժումով, սևամորտների իրավունքների պաշտպանության շարժումով մենք տեսնում ենք այսպիսի հզոր մի ալիք, որը սպառնում է դառնալ թիվ մեկ խնդիրը ընդհանրապես համամոլորակային, և ըստ ամերիկացիների դա ընդամենը գլոբալիստների և պատրիոտների պայքար է։ Հիմա այդ գլոբալիզմի շոշափուկները հենց արտահայտվում է նրանով, ինչ որ դուք ասացիք, Սորոս, և Հայաստանում շատերը այլևս այն կարծիքին են, որ մեր պետական կառավարման համակարգում ներթափանցել են սորոսականներ, որոնք կառավարում են այդ շահի տեսանկյունից, և հիմա փաստորեն հայ եկեղեցու պատմությունը դպրոցական ծրագրից հանելու հարցը քննարկվում է, որովհետև ես կարդում եմ Մայրաթոր տեղեկատվական համակարգի տնօրեն Վարամ Քահանամելիքյանին, որը հայտնել է եկեղեցու պատմություն առարկայի վերաբերյալ չափորոշիչների փաթեթի նախագիծը ստացել են և շուտով կձևավորեն, կներկացնեն Էջմիածնի դիրքորոշումը։ Ահա, բայց չկա։ Բայց ասում է, որ այդ քննարկմանը իրանք ներկա են եղել ինչ որ հասարակական կազմակերպություններ, բնականաբար բացահասարակության հիմնադրամներ, բայց եկեղեցուն կանչել են ամենավերջի փակ քննարկմանը, երրորդ քննարկմանը։ Ինչ առաջինը պետք է կանչեի։ Դե հիմա եթե եկեղեցու մասին չկանչեին առաջին։ Չէ, եկեղեցու պատմության մասին է, եկեղեցու մասին չի, բայց ի՞նչն է հարց, հիմա ասեմ Սորոսի մասին, գլոբալացման և հակագլոբալացման։ Ուրեմն մենք ուզենք չուզենք աշխարհում էլ և գլոբալացում է լինելու, և հակագլոբալացում, այս երկու տենդենց իրար հետ են, հասկանում եք, իսկ այդ ձեր ասած համամոլորակային, ես վստահ եմ, որ աշնանը, երբ Ամերիկայում ընտրությունները կվերջանան, այդ սևամորտների շարժումն էլ հետը կվերջանա։ Հասկանեք ոնց է, այս այնպես որ դա հարց չի։ Այդ հարցում ես էլ եմ ձեր հետ համաձայն։ Այդ հարցը դուրս եկած հարց է, դա հիմա ամերիկացիները իրենք իրենց թող հարցերը լուծեն, և ամերիկյան, ես վստահ եմ, որ դեմոկրատական մեխանիզմը քիչ շատ գիտեն։ Բայց քաղաքակրթությունը ոչինչ չասնելով գալիս են, չէ՞, պատմամը։ Դե կլուծեն հարցերը, հիմա Թրամփի դեմ շարժում կա, Թրամփ ուրիշ տեղ շարժում ունի, մի քանի արցանբան և այլն, հիմա սա առանձին հարց է, առանձին, եթե գուզեք առանձին խոսենք, ինձ համար առանձնապես որևէ հետաքրքրություն չունի, որտեղ Ամերիկայի ժողովրդավարական հիմքը ժողովրդի մեջ, ոչ թե պետության կառուցվածքի, այնքան հստակ ուժեղ է նստած, որ դժվար է դա հաղթահարել և բան անել։ Հիմա մնացած ի՞նչն է հարցը, չգիտեմ, հայերին, այս սորոսականների հարցն եմ ուզում ասել։ Տրանսնացիոնալ գլոբալիստական ուժերի հատակա շարժում է, քրիստոնեությունը ժամանակին տարածվել է որպես գլոբալ շարժում, սովետական միության Ռուսաստանի արտահանած ինտերնացիոնալը, որով Հայաստանը զոհ կնաց, երկիրը բաժանվեց, գլոբալացում շարժում է, այդ գլոբալիստների հակառակներին պետք է ասեք, որ այս մի մասը որ չեկիստներ են, ուրեմն հիշեք երկրորդ ինտերնացիոնալը, և հետո հիշեք 43 թվականին ինչու Մոսկվան արձակեց, երրորդ ինտերնացիոնալ ինչու արձակվեց, և այլն, այս հարցերը քաղաքական մութ հարցեր են, մեզ առանձնապես, ինձ առանձնապես չի հետաքրքիր, ոչ թե չգիտեմ, մեր հարցը չի, մեզ իրենք հարց ունեն, թող լուծեն, բայց և կլուծեն, վստահ եղեք, իսկ մնացած այստեղ այսպես սորոսականություն կա թե չկա, դժվարանում եմ ասել։ Տենց անվերապահ հավատում եք, որ ես ձեզ մի բան ասեմ, ինչին եմ հավատում։ Մեզանում հավատում եք, որ չկան գործակալներ օտար երկրներում։ Արևմտյան։ Եթե 5-րդ չարասիուն։ Արևմտյան չէ, բոլոր տեսք։ Եթե ասում ենք 5-րդ չարասիուն, 5-րդ չարասիունը գործակալական ցանցի վրա է առաջանում։ Դե 5-րդ չարասիունը սովորաբար միայն ռուսականի հետ է կապվում, իսկ մյուս չէ, կարող է եւ մեջ ընդգրկել 5-րդ չարասիուն ռուսականի արջի մենակ։ Դա 36 թվականին ծավալվեց Իսպանիայում, և Ֆրանկոյի մտերիմ գեներալներից մեկն էր, որ երբ քննում էին, թե ինչպես կարող են Մադրիդը վերցնել, որովհետև Ռեսպուբլիկայի զորքերը լավ են պաշտպանված,
General ներս մեկ անում մռացել եմ, ասում է որ խնդիր չկա, ասում է 4 շարասյունով գգրոհենք Մադրիդը, 5-րդը միջից կպայտեսնի երկիրը։ Հիմա դրանք ռուսական են, գերմանական են, թե պորտուգալական են, ինքներդ որոշեք։ Բայց 5-րդ շարասյուն նկատ ունեն հայրենիք պետություն ծախողներին, ուրիշ գործակալական ցանցի։ Այս վիճակում ինչպես կարող է թուրքական հետախուզություն երկրում չլնել, իրանական չլնել եւ այլն։ Բայց նրանք բարձե որ ազդեցությունը ավելի շատ այս հյուսիսից է։ Բնական է, որտեղ նա նյութատեխնիկա ռեսուրս ունի այստեղ։ Եվ ժողովրդի մեջ էլ համագրանք կա եւ այլն։ Եվ հետո մենք ունենք պատմության ամենաողբերգական ներճը համաշխարհային պատմության մեջ։ Այդ 5-րդ շարասյունը Մոսկվայի հանձնարարությամբ 20 թվականին քայքայեց հայկական բանակը, նպաստեց պետության քայքայմանը, Հայաստանը որպեսի պարտվեր Թուրքիայի հետ պատերազմում։ Սա հայ բոլշևիկներն են։ Կարծում եմ այդ ավանդույթները լավագույն չագերտները պահպանվել են, այսօր։ Բայց հիմա ես երեք դերակատարների փոփոխությունից հետո վերջի շրջանում երկու շաբաթ կլինի, չէ՞, երեք շաբաթ, որ առանձնապես կարծում եմ վտանգը չեզոքացված է, ոչ թե չկա, այլ չեզոքացված է եւ մենք գնանք հաջողությամբ։ Հիմա ինչպես կարելի հաղթել Սորոսականությանը եւ այլ ինչ որ դուք եք Հեգելյան իմաստով քաղաքացիական հասարակության զարգացումով։ Ոչ թե քաղաքացիականի շահագործումով, որ գործակալական ցանցեր աշխատեն ինչ որ անում են, այլ ես ժամանակին երևի մի քիչ պատրաստված ավելի բաներ կանեմ։ Մենք պիտի նպաստենք 5-րդ բանի։ Հայաստանում քաղաքացիական հասարակության զարգացման, ասեց Հեգելյան, ըմբռնման շրջանակներում։ Եվ մենք ունենանք լավագույն հասարակություն, դրանք են որպես ջրի մեջ աղտ Երևան, էլի։ Այսօր շատ վտանգ չեմ տեսնում, մենք այդ բիկը անցել ենք։ Այս բարգավաճի ակցիայից հետո բիկը անցել ենք, հիմա հանգիստ խնդիրը դրա մեջ չեմ տեսնում ես։ Եվ Սյուրքին էլ ուզում եմ հետևյալն ասել։ Ես վստահ եմ, իշխանություն շատ պինդ է, իշխանություն շատ կազմակերպված ավելի քան եղել է մինչև օրերս։ Ուժային բաղադրիչների վտանգ ինձ թվում է անցել է, խնդիրն ինչի մեջ է։ Հիմա մենք ունենք պետության վերաշինման հարց։ Պետությունը պետք է շուրկա դեպի ռազմավարական զարգացում, այս գիտարտյունաբերական համալիր եւ այլն։ Ես դրա համար նույնիսկ նորից կրկնեմ առաջարկս, վարչապետը ճիշտ կլինի, որ այլևս քիչ զբաղվի կորոնավիրուսի հարցով, հասկանում եք, եւ զբաղվի ստրատեգիական պլանավորումով ասած ուղղությամբ։ Իսկ պարետատունը իրա գործն անի, որտեղ նա կառավարության հանձնարարությամբ ստեղծված մարմին է։ Իսկ սյուրքահայերիները զգոնություն եմ ցանկանում։ Երկիրը չբաժանել Նիկոլականների, չգիտեմ ինչի եւ այլն, այսպես։ Դա անհետեթ է, ես գիտեմ աղբյուրը որտեղից է, Ամերիկայում ինչի են ասում։ Հայաստանում կա գողապետության փշրանք, հիմնական դերակատար մի մարգինալ սեգմենտ, եւ մնացածը մեր ժողովուրդն է սյուրքի հետ միասին։ Եվ մենք հաղթելու ենք այստեղ։ Հայաստանը հաղթած է, պետություն կայանում է։ Իհարկե դժվարություններ լինելու են, պարզ չի։ Ես մեկ ձեր մի այլ հարցազրույցում վերջերս լսեցի այսպիսի արտահայտություն Սարոյան եղբայրն է, ինչ են ասում, որովհետև դուք չեք կարծում, որ երկրում շատ մեծ ապելության չափաբաժին կա, ժողովրդը բաժան-բաժան եղած է եւ ատում են իրար եւ չեն հանդուրժում միմյանց կարծիքը։ Ուրեմն անշան ասեմ հետեւյալը, ժողովուրդը ընդհանրապես օլիգարխների սիրելու ոչ մի առիթ չունի, ոչ մի, եւ ապելու լրիվ հիմք ունի, որոնք նաև չեն ուզում լսել։ Չէ, օլիգարխներին չէ։ Միրոթե ուրիշ բան չկա, ուրիշ բան չկա։ Դա իրենց միջավայրն է, ես չեմ տեսնում։ Դա Facebook-յան, այսպես վիրտուալ աշխարհն է, քաղաքագիտության մեջ աշխարհները բաժանվում են, վիրտուալ աշխարհ, որ ստեղծում է, եւ իրական աշխարհ։ Հայաստանում այդ ապելությունը չկա, բայց հայ ժողովուրդը ընդհանրապես գողապետերին եւ նրանց թերմածքին սիրելու ոչ մի առիթ չունի, հակառակ ինֆորմացիոն ծառայություններ եւ հնարավորությունները սրանց ձեռին են, նրանք են առաջացնում այդ վիճակը։ Բայց ես նորից ուզում եմ ասել, որ մենք իրավունք չունենք Սարոյան եղբայրների տարբերակը խաղալու։ Ասեմ ինչու խաղալու եմ ասում, որովհետեւ այն ժամանակ էլ չի եղել, սովետական կինո են անել։ Մեզ մոտ քաղաքացական կռիվներ ոչ եղել է, ոչ է Սարոյան եղբայրներ են եղել։ Ֆիլմը ստեղծել են հայ ժողովրդի մեջ քաղաքացիական պատերազմը։ Իմաստուն է եւ ելի ես հավատում եմ։ Այնուամենայնիվ դուք տեսեք հիմա, եթե այս օլիգարխները նստեմ չնստեմ, եթե Վրաստանում լիներ, չէ, այս նախագաների արած, իբր թե նախագիր, դրանք վաղուց ժողովուրդը լացվել էր դատարաններ, վզներից բռնել, շփրտել էր դուրս։ Բայց մեր ժողովուրդը շատ տոլերանտ է
ես հասկանում եմ ինչու, տարերի ընթացքում նա հասկացել է մի աստուճան իմաստը, տաչի լինելու, երկրորդը մենք ունենք Փառք Աստծո անվտանգության ուժեր, պետական կառույց եւ բանակ ունենք, որոնք թույլ չեն տա այդ բաներին, բայց այստեղ ուրիշ հարց ուրիշ պետք է, գողերին բանդ, քաղաքացիներին ազատություն եւ գողություն, իսկ պետական ունեցված պիտի վերադարձվի, միանշանալի։ Hacemos frenos, hacemos transmisiones, hacemos todo lo que se ocupe de reparar los vehículos. Puedes preguntar por Samuel a la área 818-7678-001. Welcome to Best Buddy Auto Mechanic Shop. 24-hour service, Monday to Sunday, 7 days a week. We offer full brake jobs, charger jobs, transmission service, tow truck service, you name it. Ask for Sam, 818-767-8001 and they'll take care of you. Սիրելի հայրենակիցներ, 2020 թվականին լրանում է Հայաստանի և Թուրքիայի սահմանը որոշող Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ Այդ առիթով Modus Vivendi կենտրոնը և Լիոն տպագրատունը հրատարակել են պատի եռածալ օրացույց՝ իրավարար վճռի քարտեզով։ Օրացույցները վաճառվում են համապատասխան ծրարների մեջ։ Այն կարող եք ձեռք բերել ինչպես Երևանում, այնպես էլ այստեղ Գլենդելում գործող հայկական Ապրիլ և Սարդարապատ գրախանութներում։ Մեծածախ գնումների համար զանգարեք Երևացող հեռախոսահամարներով և ամենակարևորը, վաճառքից ստացված ողջ հասույթը կհատկացվի Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի Հանրապետության ճանաչման 100-ամյակի փաստաթղթերի ժողովածուի տպագրությանը։ Այդ թալանի վերադարձը չի կարող լինել պետության գլխավոր խնդիր։ Ոսկորի պես կոկորտներին կանգնելու է, չեմ թույլ տալու։ Ձեր Սարգսյանը 2008 թվականի զավթել է իշխանությունը, իսկ Ռոբերտ Քոչարյանը դրան նպաստել է։ Ձեր Սարգսյանի ագահությունը, իր առավելապաշտությունը բերեցին Հայաստան հեղափոխության։ Իշխանությունը սա էր ուզում, ընդդիմությունը նա էր ասում, երկուսներ գլուխները պատով են տվել։